Թվացյալ երջանկությունից իրականություն տանող ճանապարհին մենք կրկին հանդիպել ենք Կիսաբաց Լուսամուտներից ներս, բարև ձեզ, դուք միացել եք երկրի թիվ 1 թոքշոուին։ 2018 թվականի դեկտեմբերի 19-ը վերջին օրն էր, երբ Հասմիկը տեսավ միակ զավակին, Սեդրակին ողջ ու առողջ։ Դեկտեմբերի 20-ին տեղի ունեցած դեպքից 8 օր անց Սեդրակը հեռացավ կյանքից։ Իմ երեխունիս նվեր են տվել մեռած, դիակն են վերել երեխուս տվել։ Տիկին Հասմիկը այսօր ոչ մի կերպ չի հաշտվում որդու մահվան հետ։ Նա պնդում է, որ տղային սպանել են։ Ինքը մի հատ էր, որ խլեցին տարան իմ ձեռից, ու հիմա արդարություն եմ պահանջում եմ արդարություն։ Հասմիկը երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար է եկել բարձրաձայնելու 25-ամյա միակ որդուն կորցնելու իր պնդմամբ իրական պատճառների մասին։ Իմ մինուճարը, Կիսաբաց Լուսամուտներից ներս։ Դեկտեմբերի 21-ին տիկին Հասմիկի ծննդյան տարեդարձն էր, Եվ դրանից մեկ օր առաջ նա իմացավ որդու հետ կատարվածի մասին, ընդունեք մեր խորին ցավակցական խոսքերը, տիկին Հասմիկ, ես հասկանում եմ, որքան դժվար է ձեզ լինելու այսօրվա մեր հանդիպումը, բայց դուք եք որոշել բարձրաձայնել այս մասին և դուք եք որոշել խոսել նախաքննության ընթացքում այս ամենի մասին։ Եկեք հիշենք դեկտեմբերի 19-ը 2018 թվական, երկու օր անց ձեր ծննդյան տարեդարձն էր լինելու։ Օրը սկսվեց նվերով կարծես տղայի կողմից, նա որոշել էր ձեր ծննդյան տարեդարձի նվերը փոքրին շուտ տալ։ Այո։ Ինչ էր պատրաստել։ Խաչ, որ ես հիմա տանը կախած է, չեմ վերցրել հետս։ Արծաթյա խաչ, իր ցեփով, շղթայով։ Ինչպես արձագանքեցիք, որ որդին շուտ էր որոշել նվերը տալ ձեզ։ Ես ասացի, բալես ասացի, ինչի համար այդքան նեղություն ես դու գրել։ Պետք չէր, մաման, մենակ որ դու կողքնես ամեն ինչ, ինձ հերիք է, բավական է ինձ, մամա ասաց, ես ավելի լավը քո համար կանեմ, մամ ջան, ես քո ոսկեղն էլ քեզ կտամ, մամ ջան, էլ ավելի լավը կտամ քեզ, դու արժանի ես դրան, մամ ջան, քեզ սիրում եմ։ Ինչ է տեղի ունեցել այդ օրը երեկոյան։ 2018 թվականին դեկտեմբերի 19-ի սովորականի պես իմ որդին աշխատում էր խանութներից ցանցում, 3-րդ մասիվում է գտնվում խանութը։ Ինքը ժամը 9:30 գործը վերջացնում էր, տուն էր գալի։ Ես էլ աշխատում էի Դավթաշենում բիստրոյում։ Ես էլ էի գալի տուն։ Ես մինչև գալիս էի հասնում էի 10-ն լինում, որդիս արդեն սովորականի նման տանն էր լինում, մայրս կերակրում էր զավակիս, հացավորել էր, որ երեխաս պետք է տանը լիներ, ասաց անտրամադիր եմ մամա։ Երեքով էիք ապրում տիկին Հասմիկ։ Այո, ես մայրս որդիս։ Տիկին Հասմիկը միայնակ է մեծացրել որդուն։ Ես միայնակ մայր եմ և դրա հետ մեկտեղ նաև զոհված ազատամարտիկի դուստր եմ, մինուճար դուստր եմ։ Եվ այսպես գալիս եք աշխատանքից տուն, դա երեկան ժամը 22-ի սահմաններն են։ Այո, 22-անց, ես երևի 22-անց կես, որտև տենց ժամը ուշադրություն չդարձրեցի։ Գալիս եմ երեխայիս հետ տուն, ճանապարհին երեխա զանգում է, ասում է, մամա, մի քիչ նեղություն ունեմ, նեղված եմ, ասում եմ, պետք չի տանից դուրս գալ, բալես մնա տունը, կգամ կխոսենք։ Գալիս եմ տուն, նստում եմ հետո, որ խոսենք, մամ հասկեր հետո կխոսանք, ասի հա, մամ, իմ հետևից երկու տղա պիտի գան, ես իրանց բացարձակ չեմ տեսել, իմ երեխայի կենդանության օրոք ես նման ընկեր չեմ տեսել, երբևէ ես իրա բոլոր ընկերներին, ծանոթներին անգամ ես ճանաչում էի, որտև ես միշտ իրա հետ եմ եղել, մենք շատ մտերիմ ենք եղել, եթե Երևանի ամբողջ աշխարհի մեջ, եթե տենց մայր ու որդի կան, ուրեմն մենք երկրորդն ենք, որ այդքան իրար սիրել ենք, հենտի նման։ Կներեք անդրում։ Առանց ներեգության։ Եվ այսպես տղան որոշակի վիճակում է գտնվում և տղաների հետ ասում եք պիտի դուրս գար տանից, որոնց դուք չեիք չանաչում, գիտեիք ուր պիտի գնային։ Ասաց երկրորդ մասիվ ենք Բարձրանում, մամ ջան, Վարթանյան կեժամ հիժամից տանը կլինեմ։ Տեղ չասեց, վայր չասեց ուրեմ գնալու։ Չասեց, որ տեղա գնալու, կոնքրետ, իսկ ես իրան միշտ ասում էի, ասում ես կեժամ հիժամ, բալաջան, կեժամ հիժամից տղայստուն կգաս, համամ ճան, կեժամ հիժամ, ասի արի, որ որձ ես գնալու, տանից դուք եկա։ Իր խոսքերից դուք զգում եք, որ ինքը մտահոգված է դուրս գալիս։ Հա, ես զգում եմ, որ ինչ-որ նեղվածություն ուներ, բայց որ ասեմ, նախ նենց օր չի եղել, որ ինքը տենց լուրջ խնդիր չի ունեցել իր կյանքի մեջ, եթե հանգարց մի թեթևել խնդիր ունենար, նա առաջինը ինձ էր պատմում, մամ սենց հարց կա, մամ նենց հարց կա, ասում էի խնդիր չկա, լուծենք, այդ հարցերին լուծում կտանք, յուրաքանչյուր հարցին լուծում կա, եթե մարդը բանականությունով աշարժվում, ոչ թե բռունցքով կամ զենքով կամ ինչ-որ սառը գործիքով, այս ողբերգությունից ասեմ, ողբերգություն, չգիտեմ ինչ բառեր գտնեմ, ես մենակ Թուրքս այս բան չեր անի։ Տիկին Հասմիկ, եկեք հասնենք պատմությանը հասկանալու համար բոլոր մանրամասները։ Եվ այսպես տղան տանից դուրս է գալիս, չէ՞։ Այո, տանից դուրս է գալի։ Խոստանում է, որ կվերադառնա կես ժամ, 1 ժամից։ Այո, կես ժամ, 1 ժամից մամա ջան, տանը կլնեմ։ Ես զանգում եմ, ինքը ինձ պատասխանում է 12:06 րոպե։ Մամա ասաց, կես ժամ, 1 ժամ, էլի ասի արդեն կես ժամ, 1 ժամն անցել է, տուն արի, բալես, կես ժամ, 1 ժամից։ Ասի լավ, բալես, մենակ տուն արի։ Այդ եղավ վերջի խոսքը, որ իմ երեխան հեռախոսով ընդհանրապես պիտի խոսար իմ հետ։ Ես շատ անհանգիստ էի, անընդհատ զանգում էի։ Ձեր խոսքում նշեցիք, որ այդ օրը ձեր որդին ձեզ ասել է, որ նեղվածություն ունի, մտահոգվածություն ունի և ինչ-որ տղաների հետ դուրս է գալու։ Պատճառ չի ասել ինչի համար։ Ինչ-որ մի հատ ծանոթ աղջիկա քեռին էր մահացել։ Այդ ժամին գնում էին այդ ծանոթ աղջիկա։ Չէ, ուղղակի մենակ դրա համար, որ այդ ծանոթ աղջիկա Քերին մահացել էր։ Գնացել էին օգնելու ինչ-որ բան։ Չէ, չէ, ուղղակի նեղված էր ինքը։ Մենակ դրա համար էր։ Այսինքն նեղվածությունը ծանոթ աղջիկա քերու մահվան պատճառն էր։ Հա, ասում էր մեղք էր էլի։ Չէ, ասում էր մամ ջան, մեղք էր, այս մարդուն ահագին ժամանակ անհայտ կորած էին գտել։ Դուք նոր նշում եք, որ միշտ ասում էր բոլոր պատճառները։ Հա, ասես մամ ջան, ուղղակի Էդիտայի քերին է մահացել, ասես գտել են իրան։ Դա նեղվածության պատճառն էր։ Հա, դա էր պատճառը։ Բայց իրա տանից դուրս գալու պատճառը։ Որիշ պատճառ չկար։ Պատճառը չի եղել։ Նպատակը գուցե ասենք, հա, նպատակը ո՞րն է եղել տանից դուրս գալու։ Ուղղակի ման գալու գամ։ Ոչ մի այլ բան։ Չէ, ուղղակի ման եմ գալի գամ։ 12:06 ձեր խոսքը հիմք ընդունելով, վերջին անգամ դուք զրույց եք ունենում, հեռախոսազրույց եք ունենում որդու հետ։ Հետո ինչ է տեղի ունենում։ Հետո ես անընդհատ նորից փորձում եմ զանգեմ, ինձ ոչ ոք չի պատասխանում։ Հետո նոր ինձ պատասխանում են կոնկրետ հեռախոսի մեջ ժամերով գրված։ Ես տանց կոնկրետ չեմ կարող ասեմ, որ ժամին եմ ես զանգահարել, որ ինձ զանգը վերցրել են, պատասխանել են։ Ինձ մի հատ Հովանես անունով մի տղա վերցրեց, բա մորքուր ջան, ճիշտն ասած ինքը խմած քնած է, հեսա կարտնանա, կգատուն, այդ խոսակցական ձևը արդեն ինձ, իսկ դուր չեք ապ։ Իսկ դեր տղան խմում էր, այսքն ալկոհոլ օգտագործում էր, կարող էր։ Իմ երեխան հակված չի եղել, խմիչքի հետ սեր չի ունեցել, 1000-ից 1, որ ասեն գերհոգնածություն էր ունենում, մի բաժակ գարեջուր, մի բաժակ, ոչ ավել, այդ մի բաժակ գարեջուրը խմում էր, անել տանը, ու քնում էր։ Լավ, նա դրսում չէր կարող գիշերել, ընկերների տանը սովորություն չուներ մնալու։ Ձեզ համար արդեն անսովոր էր, որ 25 տարեկան ձեր տղայի վերաբերյալ դուք լսում եք, որ նա խմած, ինչ-որ միտեղ քնած է։ Շարունակեցին ինչ-որ ինֆորմացիա ձեզ տալով, թե անջատեցին հենց այդ պահին հեռախոսը։ Ես ասում եմ, որտեղ է երեխաս։ Ասեք, ես գամ վերցնեմ, իմ երեխային տուն բերեմ։ Մորքուր ջան, մեր հարևանի ընկերոջ տունն է, այս տունը Սեդրակը խմած ըստեղ քնած է։ Տղա ջան, ասում եմ, արթնացրու հենց հիմա, ես մայր եմ, անհանգստանում եմ, իմ սիրտը ահավոր վատ բան էր զգուշակում։ Ես ներքուստ արդեն լաց էի լինում, ինչպես ձեզ բացատրեմ, իմ սիրտը զգում էր, որ իմ երեխու հետ արդեն ինչ-որ բան էն չի։ Չի կարա տենց բան լինի, իմ երեխան իմ զանգերին չպատասխանի։ Ինչը հաջորդեց այդ խոսակցությանը։ Նորից անցավ մի 15 րոպե, ես զանգում եմ, չեն պատասխանում, նորից վերցնում են, ասում եմ, դիր տաքսի, խմածա, հանեք, դրեք տաքսի, թող գատուն, ես կդիմավորեմ, հենց հիմա, կիշտեմ կդիմավորեմ, կամ էլ ձեր տեղն ասեք, ես գամ իմ երեխուն տանեմ, դա լինում է վերջի զանգը, որ ես իմ երեխու հետ կամ ինչ-որ մեկնում եկի հետ կապ կհաստատեմ։ Անջատվեց հեռախոսը, թե չէին պատասխանում։ Ընդհանրապես անջատեցին հեռախոսը ու չէին պատասխանում։ Առավոտյան նոր հելել եմ, զանգել եմ նորից, անընդհատ զանգ, որ կարողանան վեկալն են հեռախոսը, ես պարնացել եմ SMS-ի միջոցով, որ ձեզ քաղմաս կտամ, եթե իմ երեխան 15 րոպեից տունը չլինի, ու ամբողջ գիշեր ես զանգել եմ, մի ամբողջ գիշեր, ու ինձ ոչ ոք չի պատասխանել, իմ հեռախոսի զանգին։ Իսկ դուք ինչու միանգամից ոստիկանություն չդիմեցիք կամ ահազանգեցիք։ Ասեմ ինչու։ Ինչու եք սպասել մինչև առավոտ։ Ասեմ ինչու, որովհետև ես արդեն զանգել էի վիվասելի կենտրոն, այնտեղ խնդրել էի, որ եթե կարող են ինձ օգնեն, մենակ ասեն այդ տվյալ համարը որտեղ է գտնվում, ասեցին, որ մենք դրա իրավունքը չունենք, չենք կարող, ասեցի, եթե սա արդեն չենք կարող, բա ընենց, որ գնացի ոստիկանություն, իրանք էլ նույն համարին պետք է զանգեն, որտեղից են գտնելու, իմ երեխան Կարծելով, որ դա է ճիշտ տարբերակը, այն ինչ պետք էր միանգամից արձագանքել ոստիկանությունն էլ խոսացի քննիչի հետ, ասի նույնիսկ ուզում էի գալ, ասես որ գակին չէին անելու։ Առավոտյան ինչ է տեղի ունենում։ Առավոտյան, երբ որ արդեն մի պահ վերցնում են հեռախոսը, ես իրանց ասում եմ, որտեղ եք, ասում եմ, ասեք։ Մորքուր ջան ասում է, ճիշտն ասած, հեսա մենք կբերենք իրան, ոնց թե կբերեն, ի՞նչ է նշանակում, դե քեզ չասեցինք Մորքուր ջան իրիկունը ընկել է։ Ես հասկանում եմ, ընկել է, այդ ոնց է ընկել, որ ինքը չի կարողանում քայլի, որ դուք պիտի բերեք, դե հեսա կբերեն կտենաս։ Քանիսին բերեցին։ Այդ ճանապարհահատվածը ժամից ավել է տևել, որ իրանք բերել են։ Էսի արդեն քննական մնացած հարցն է, որ ես այդ հարցերի պատասխանը առեսօր չեմ ստանում քննիչներից։ Մի խոսքով, իրանք բերեցին ինձ արդեն 10-ից կեսի մոտերը, բայց ես այդ ընթացքում հազանգել եմ, որ իրանք հեռախոսին պատասխանեին, իրանք հեռախոսը կամ անջատում էին, կամ միացնում էին, չէին պատասխանում։ Առավոտյան, որ երեխուս բերեցին, ես այդ վիճակը տեսա, իմ երեխեն ոտից գլուխը այդ օրը թազա լրիվ հագե տնից դուրս էր եկել, լրիվ։ Երեխուս ոնց որ հոշոտած լինեին, հոշոտած, գցել էին ցեխերի մեջ, վրան ջուր, այդ շորերը հիմա ոստիկանությունում է գտնվում։ Ենթադրում եք, որ ծեծել են այդ տեսարանից։ Այո, ենթադրում եմ, որ ծեծել են, որովհետև ես նման ընկնել չեմ կարող, մտածեմ, որ ընկավ ու միանգամից գլուխը ծխվավ, հնարավոր բան չէ, պետք է վերևից ընկներ։ Ինչ որ բարձր հարկից պետք է ընկներ, որ նման ծանր վնասվածք ունենա։ Ինչ վնասվածքներ էր, այսինքն գանգուղեղի կոտրվածք, գանգոսկրի կոտրվածք, ընդեղ տրամաներ ունի, երակները պայթած, արյունատար անոթների ամբողջ երակները պայթած, գեմատոմիա ուներ, այրան զեղում ուներ, այդ ոնց է լինում, սա ես նկարում էի զուտները համար, որ իրան ցույց տայի, որ ինքը արտնանարտուն տանեի, արդեն ցույց տայի, թե այք ընկերներն են, ասում ես ընկեր, ես ինչ ընկեր են, որ քեզ այսօրն են գցել, ես դրա համար եմ նկարել, իսկ սա Գլիկոր լուսավորիչի հիվանդանոցի վերակենդանացման լավ բժիշկների հետևանքն է, որ ես տեսել եմ երեխայիս վիրահատությունը բաց։ Աչքերը բաց են, նա գիտակցության էր, ձեզ պատմեց ինչ-որ մի բան, ինչ է տեղի ունեցել։ Երկրորդ օրը, իմ ծննդյան օրը հենց ամենչապես աչքերը բացեց, ես այնքան ասեցի բալես, ես քեզ տեսնում եմ, դու ինձ տեսնում ես, բալես, կանգնել էի կողքը ու ասում էի, սա արդեն վերջի օրն է, ասում էի բալես։ Կոմայից դուրս է եկել ինքը։ Այո։ Հենց երկրորդ օրը իմ երեխան կոմայից դուրս է եկել, բժիշկը ասեց, որ չենք կարա ժամանակ կորցնենք, երեխային անհապաղ վիրահատություն է պետք ու հենց այդպես կոմայի մեջ ինքը վիրահատություն արեց, որքանով էր ճիշտ, որքանով ճիշտ չէր, ինձ թուղթ տվեցին, ես առանց կարդալու ստորագրեցի, ինձ ասեցին հավանականությունը շատ քիչ է փրկվելու, բայց սա վերջի հույս է, տեսնենք կփրկվի։ Ինչ է պատմել Սեդրակը, աչքերը բացելուց հետո մորը, մենք կլսենք քիչ անց, եւ ինչու նա այնուամենայնիվ վիրահատությունից հետո նույնիսկ ողջ չմնաց։ Երկու 2018 թվականի դեկտեմբերի 20-ին տեղի ունեցած դեպքը զրկեց տիկին Հասմիկին 25-ամյա որդուց։ Դուք դիտում եք Կիսաբաց Լուսամուտները, մենք վերադառնում ենք երկրի թիվ 1 թոքշոուի տաղավար, որտեղ փորձում ենք հասկանալ ինչ է նախորդել այդ օրվան և ինչի պատճառով է մահը վրա հասել։ Մեր նկանող խումբը եղել է նաև ձեր շենքում, որտեղ հարևանները խոսելիս հիշել են ձեր որդուն և հարևաններից մեկը նույնիսկ ականատես է եղել, թե ինչ վիճակում են տղային բերել տուն։ Ինքը խելոք երեխա է եղել գործից տոն, տնից գործի։ Երեխան ձեռնամեղով գնաց։ Այդքան բան, արդարություն, մենակ արդարություն կարելի է պահանջել։ Զարմացանք ուղղակի, որ երեխան այդտեղ վիճակի մեջ արել են, ամոթ իրանց։ Սեդրակը շատ լավ երեխա է, շատ շնորհքով, շատ հարգանքով։ Ես պատկերացրի, որ երեխան այդ վիճակին գցեցին։ Ազնիվ խոսք եմ ասում, որ եկա մեքենա ուստի կանեցի չացին, ես ասի խմած է։ Ասես մեր Սեդրակ կյանքում չի խմի, նա իմի, որ ավտոյի մեջից քաշին հանեն, ասիչ ձևյա խմած, որ երեխուն չեն կարող միջացնել, ինչ խմած երեխուն ենքանից եցե, չեր կարող երեխեն քաշ հանեցին վերև երկրորդ հարկը, ես ուզեցի մոտենայի դուռը բացեցի ու մտանեի, մեր աղջիկ չթողեցին, թե մի արի, հետո, նույնիսկ դեռ մտա իմ տուն դուռը փակեցի։ Ձեր հարևանուին փորձել է գալ օգնության, դուք եք։ Ես երեխային հանում էի արդեն, շորերը լրիվ հանում էի, ասեցի այդ վիճակին գա ինչ տեսնի, հանել եմ լրիվ շորերով, այրած ծածկել եմ։ Ովքեր էին այդ երկու տղաները։ Ինձ անծանոթ երկու տղա, ես չեմ տեսել երբևէ իրանց, ոչ մի անգամ իմ երեխայի կենդանության։ Չհարցրեցիք ով եք, ինչ կապ ունեք։ Ասում է ինքը ուշքի կգա ասի ով են, ինչ են, ովքեր ենք մենք։ Եվ ուշքի գալով հիվանդանոցում աչքերը բացելուց հետո, ձեր որդին բացատրեց, փորձեց հասկացնել ինչ է եղել։ Հետո որ հիշեց, ասի ով եմ ես, ասեց հիվանդի մաման, ասի ու մաման, ասեց իմ մաման, ասեց չեմ հիշում ոչ մի բան մամ, չեմ հիշում, ես հիշում եմ, որ եղել եմ Ժառա ակումբում, բայց ինչ է եղել, ոնց է եղել, ուր եմ գնացել, երբ, ով է տարել հետս, ես բան չեմ հիշում։ Մենակ ուրախացավ այն բանից, որ ասեցի, գիտես տղաճան, ես իրան խաբեցի այդ պահին, ասեցի իրանց բռնել են տղաճան, հիմա դու պիտի ճիշտը հիշես, որ մենք իմանանք իրողությունը ոնց է եղել, որ քննիչները ճիշտ գործ անեն, երեխաս ուրախացավ, ասես դե լավ է մամ, մենակ այդ ասել, ուրիշ ոչ մի բան։ Տիկին Հասմիկ, ձեր նախնական խոսքի մեջ մի բան ինձ չի հանգիստ տալիս, մամ ես քո ոսկեղենը հետ կվերադարձնեմ, ծնունդից 2 օր առաջ ձեզ նվիրեց խաչը ու հետո խոստացավ մնացածը հետ վերադարձնել, այսինքն միգուցե տեղը չի այդ մասին խոսելու, բայց պարտքեր, այլ հարաբերություններ, ուզում էր աշխատել, որ իրա ոսկեղենը իմ ոսկու հետ միասին հաներ։ Ըստ կարիքի ուղակի դրել էր լոմբարդ, հա։ Մենք որ Վարդով էինք ապրում, եկավ պահ, որ ես խնդիր ունեմ ոտքերի հետ կապված, չէի կարում քայլեի, ամբողջ ձմեռ պարկեցի անցած տարի, երեխա ստիպված սաղ ոսկեղենը դրեց մեր լոմբարդում, որ կարողանայինք։ Այսինքն որևէ անձի հետ չի եղել ֆինանսական խնդիր։ Հիմա բոլորը փորձում են հասկանալ ոսկեղենը դրա հետ բոլորովին կապ չունի, սա իրա մատանին է, որ սա դրած էր, ես նոր եմ հանել օրերս։ Մեր ձեռքի տակ եղած սուղ ինֆորմացիայից ելնելով եմ հարց տալիս, որտեղից է պարզվել, որ ձեր տղային մինչև ձեր տուն բերելը տեղափոխել են ինչ-որ կիսակառույց շինություն, այն հույսով, որ ուշքի կգա, և դրանից հետո նոր միայն բերել են տուն։ Այդ տեղեկությունը որտեղի։ Սենց մի հատ հարց, երբ որ արդեն գործը քննվեց առաջին մասիվի խորհրդային շրջանի, այլ մասիվի քրեականում բաժնում, քնչական բաժնում, ընդեղից ինձ ասեցին, որ երեխային տարել են այդտեղ։ Այսինքն ինձ թուղթ է եկել, որ հասցենա եղել երեխաս։ Ես ինքս անձամբ եմ գնացել այդ տեղը, տարածքը տեսել եմ ու ճանապարհին էլի այդ երեխային տեսա։ Ի դեպ այնքան անշնորհք տղաներ էին երկուսն էլ։ Երեխայի դեպքի օրը, երբ որ բերեցին, մեկը, որը ինձ անունը խաբեց, թե Գագոյա, ներկայացավ ինձ որպես Գագո, ինձ ասեց, գնա, որտեղ ուզում ես դիմի, կասենք ընկելա, ուր ուզում ես կարաս դիմես, իսկ մյուսը, Հովանեսը, հետո որ է թուղթը բերեցին, ես կարդացի մեջ է, ոչ թե Գագոյայի Վիկտոր, իսկ մյուս տղան Հովանեսը, բարձրաձայնեց ամբողջ շենքի մեջ շնորհակալ եղի, որ բերել ենք գոնե, էդ էլ մեր լավությունը։ Այսինքն պետք է շնորհակալ լինեն, որ երեխուս սպանել են, բերել են։ Դուք մեզ տրամադրել եք հաղորդագրություններ, SMS հաղորդագրություններ, որոնք դուք գրել եք դեպքից հետո Հովանեսին։ Իրականում SMS-ները պարունակում են ոչ այդքան պատշաճ արտահայտություններ, այսպես ասեմ, մեր խմբագրությունը դրանք ձայնադրել է, եկեք լսենք։ Դու քո վիժվածք ընկերդ, ձեր երրորդ ընկերոջ հետ մարդասպան եք։ Ես ձեր մահն եմ, դուք մեռնելու եք։ Շառ ես, դու ով ես։ Քո одноклассникով գրել է այ շառ։ Մորդ։ Լավ տղա ես, զանգի։ Սեթի ***ը, սեթը իմն է, արա է։ Քո մահն եմ, այ վիժվածք։ Դու պիտի մեռնես, շատ շուտով կսատկես։ Գնա եմ քեզ, կզանգես։ Մորը ***ա, որ քո նման վիժվածք ա բերել։ Դու պիտի սատկես։ Դուք մարդասպան եք, սատկելու եք։ Ներողություն, որտեղից դες նրա հեռախոսահամարը եւ ինչու է հեռախոսի մեջից։ Ինչու է սկսվում այս հայոյախառն երկխոսությունը։ Երբ ես նկատեցի, երբ որ ես իմացա, որ ինքը իմ երեխու հետ ամսի 14-ից կամ 18-ից, չգիտեմ, 16-ից նորա ընկերությունը իրանց Ես այդտեղից արդեն մի տեսակ բրթորվեցի առանց այն էլ, որ ինձ նման պատասխան տվեցին, շնորհակալ լինեմ, որ իմ երեխուն սպանել են, նոր բերել են ինձի, այդ պահին չնկատեցի, թե ոնց գրեցի։ Ես գրեցի Հովհաննեսը դու ես, հայ ես եմ, ով ես։ Դուք անդադար իրանց մեղադրում եք, որ իրանք են այդ ամեն ինչը արել։ Այո։ Այդ երկուսով կամ երեքով ոնց որ Ես դրա հիմքը ունեմ, բավարար հիմք ունեմ։ Եթե ընկերներ էին, ընկերոջը չեն տանում, ընկերոջ հարևանի տուն։ Դա ձեր ենթադրությունն է։ Հա։ Ո՞վ է ձեզ տվել այն տեղեկությունը, որ օրինակ, ինչ որ երրորդ անձինք չեն զանգել այս նոր մարդկանց, ում որ վերջին անգամ դիցուկ տեսել են ձեր որդու հետ եւ ասել են Այստեղա եկեք տարեք, իրենք էլ շփոթված եկել են իրավիճակը օրինակ, տեսել են։ Իմ երեխան իրանց հետ դուրս է եկել, իրանց հետ էլ մտել է։ Դուք մի ասեք ձեր ենթադրությունները, դուք ասեք որտեղից եք դուք կարծում, գուցե, ինչպես ձեզ տվել են տարբեր տեղեկություններ նաև դեպքի վայրի կամ տարված վայրի մասին, գուցե նույնպես այդ մարմիններն են օրինակ իրավապահ ձեզ տվել տեղեկություններ, որ իրենք են կասկածյալներ գործով եւ դուք դրանից Դե դեպքում որտեղից ձեզ այդ տեղեկությունները։ Ես եմ իրանց ասել, որ իրանց հետ է եղել իմ երեխան ամբողջ գիշեր ու առավոտն էլ իրանք են բերել իմ երեխային։ Երրորդն ով է։ Երրորդը ես մտածում եմ, որ սա երկու հոգու գործ չի։ Ինչու՞։ Չեմ պատկերացնում, սա երկու հոգու գործ է։ Կներեք մի բան ասեմ, էլի, ինչ որ խոսում եք ձեր ենթադրությունների մեջ Հաստատված համոզմունք եք ներկայացնում միշտ, բայց այդ հաստատված համոզմունքը ոնց որ ավելի շատ ձեր ցանկությունն է, որ տենց լինի։ Չէ։ Դուք որևէ փաստ չեք ներկայացնում ձեր ենթադրությունների վերաբերյալ, որ օրինակ ասում եք 3 հոգի կամ հաստատ էս երկուսն են եղել։ Այստեղ շատ կարևոր է օրինակ մի հանգամանք։ Կա արդյոք մի ուրիշ նմանատիպ իրավիճակ, որ տեղի ունեցել ձեր որդու կյանքում նախքան այդ ամենը։ Երբևէ չի եղել, շատ է իդեալ։ Երբևէ իմ երեխան խնդիրներ չի ունեցել, որը միգուցե չհամապատասխանի իրար հետագայում։ Երբևէ իմ երեխան որևէ խնդիր չի ունեցել։ Իմ երեխան այնքան մաքուր դաստիարակված մարդ է եղել, որ մասիվում մի տատիկի վզից օրը ցերեկով շղթան գողացել էին, այդ շղթան ընկել էր հատակին։ Իմ երեխան այդ շղթան կուլոնով մնացած մասը։ Ինքը իր ձեռով քաղմաս է տարել, ոստիկանություն է տարել։ Լավն է, դուք մայր եք, ծնող եք, ձեր ցավը մեծ է, ձեր ցավը անսահման է, բոլորս էլ հասկանում ենք, կիսում ենք դա։ Բայց իրականությունը պարզվելու, հանգամանքները պարզվելու համար անգամ վտանգավոր երևույթները, բացասական երևույթները ներկայացնել է պետք, որ ճիշտը բացահայտվի եւ օբյեկտիվ իրականությունը բացահայտվի։ Գուցե մեզ այդ հարցում օգնի տիկին Սոնիկը, ձեր մայրիկը տիկին Հասմիկով եւս այստեղ է։ Եկեք լսենք նրան էլ, դիմավորում ենք Սոնիկ Կարապետյանին, մահացածի տատն է մեր տաղավարում։ Բարև ձեզ։ Բարի երեկո, տիկին Սոնիկ, ընդունեք մեր խորին ցավակցական խոսքերը։ Դուք ինչ եք հիշում դեպքի օրվանից, երբ Թորանը, ինչպես հիմք ընդունելով ձեր աղջկա խոսքերը, բերում են տուն երկու երիտասարդներ, որոնց երբեք չէիք տեսել։ Ուրեմն միջև այդ դեպքը Մենք 5-6 օր առաջ էլ այդ երկուսով մեր տանն էին։ Տղաս բերել էր տուն։ Ես կոֆե հյուրասիրեցի։ Երկու տղա են, հովոյին չէ, կողքի ընկերոջը, ես վատ զգացի, ոնց որ մի հատ սրտս ցավ զգացի։ Իսկ ինչ նպատակով էին նրանք ձեր տանը։ Հենց այնպես ընկերական եկել էին։ Սրճելու թե զրուցելու։ Ես ուշադրություն չդարձրեցի, քանի որ այդ տղանից դուր չէր գալու։ Մի անգամ նկատեցի ու չնկատեցի։ Տղաներից ո՞ր մեկը ձեզ։ Ինքը Գագու էր ներկայացել։ Վիկտորա, ինչ որ Վիկտորա անունը, չեմ կարող ճիշտ անունը հիշել։ Երբ որ տղաս ճանապարհ դրեց իրանց ուղեկցեց դուրս։ Ես թորիս ասեցի, այսինքն տղես այս տարբերություն, թորիս ասեցի, Սեդրակ ջան, այլևս իրանց հետ ոչ չգցես, դուր չգաս այլևս իրանց հետ։ Տատիխի, ասի, այդ սեդ տղին ինձ դուր չեկավ, այդպես ասեցի, Գագո, Գագոն ինձ դուր չեկավ։ Խնդրում եմ այլևս իրա հետ գործ չունենաս, հեռու իրանցից մնա։ Լավ, տատի ասեց։ Ու Այդ քանի օրը անցավ, չարաբաստիկ ամսի 19-ին։ Ձեր դստերը տեղյակ պահել էիք միջադեպի մասին։ Այո, ես իմ աղջկան հայտնեցի։ Այդ չարաբաստիկ օրը երեխան տուն գալուց, ասեցի Սեդրակ ջան, ճաշը պատրաստակեր, տատի ես դուրս եմ գալու։ Պետք է ուր, ասեցի ուր ես գնում, երկրորդ մասիվ, ասի ոչ, ճաշդ կուտես, նոր դուրս կգաս։ Մայրդ գկա, նոր դուրս գկաս։ Այսինքն խիստ էիք դուք այդքան 25 տարեկան տղայի հետ, ով որոշում ներկայացնելու կամ քայլեր անելու իրավունք այնուամենայնիվ։ Առիթ կար, անհրաժեշտություն կար հետևողական լինելու, չէ՞ պարզապես ժամը ուշ էր, ես միշտ իրան ասում էի, ուշ ժամին տանից դուր չեն գալի։ Այսքան բան ենք տեսնում։ Ու այսօր ցավոք սրտի իմ Սեդրակի մասին կարծես միայն հիշողություններն են մնացել, որոնց մասին կիսվում էր մայրը նաև տանը։ Ես խաչը ծնունդից նախորայքին բերես տվեց, դեպքից մի օր առաջ, ասեցի բալեսու մի տուր ժամանակից շուտ, իրենք գիտեին, որ ամսի 21-ին իմ ծնունդն է, ամսի 20-ին ես տանածառ եմ դնում ամեն օր տարիսանին իմ ծնունդի նախորայքին, երեխաս բերես տվեց, ասի լավ նշան չի մի արա, անողը իմացել է, որ իմ ծնունդն է 21-ին, իմ երեխոնից նվեր են տվել մեռած, տիրակն են վերել երեխուս տվել, մեռած, ու շնորհակալ են ասում աղի, շնորհակալ աղի, որ բերել են քո երեխուն տուն, խիստ սենց բան են անում, այս իրա վերջի զանգինն է, ինքը վերջի 10-րդ դասարանն է եղել, ժամերն իրա ժամերն է, մեկը տատիկն է նվեր տվել, այս տատին է տվել, այս էլ ինքն էր վերցրել։ Ամեն տարիքին, ամեն անգամ նկարել եմ։ Մատանին է, որ ես եմ իրան վիրը, հիմա ես օգտագործում եմ իրան մատանին։ Այս հագի սվիտրը, իրա սվիտրն է, ես կարոտս ընտենց եմ առնում։ Ոնց անեմ, դող ասեն ինձի, ոնց ապրեմ ես, ում տուն գնամ ասեմ, գորերողուն տուն սիրեմ, գորերողուն տուն պահեմ։ Տեսանյութում էլ է ինձ ույց տալիս, ձեր ձերքին էլ է ձեր որդու վերջին լուսանկարը ու այն մատանին, որը դուք կրում եք։ Լուսանկարը ինչի է կանթա ձեզ մոտ պահում։ Սա է։ Եվ սա արվել է 19-ի երեկոյան։ Գիշերը, 20-ի արդեն լույս գիշերը։ Դուք պնդում եք, որ ձեր տղան այս լուսանկարում լացում է նախնական զրույցում էիք այդպես ասում։ Ինչու՞։ Ինքը ստեղ ուրախ չի։ Ես իմ երեխայի ամեն մի շարժումը, դեմքի ամեն մի շարժումը գիտեմ։ Եվ որ ինքը տուն էր գալի, տխուր էր լինում, ես իրա հայացքից է, ես գում, որ ինքը տխուր էր, ասում էի, բալես, խես տխուր, մանդ է տխուր չեմ, հոգնած եմ, այսօր սենց մի բան եղավ գործից տեղը, ես ջարդվեց, ես փչացավ, ես չկարողացա ախել։ Ձեր որդին ուրիշ ընկերներ ուներ, բացել երկուսից։ Ընկերուհի, ընկեր, բանակ ծառայել է։ Ոչ։ Միկիչ նախկին կյանքի մասինք պատմեք, շպում է տեր շպվում ինքը, բացի ձեզնից և ձեր մայրիկից, ում է տեր շպվում։ Ինք ունեցել է մանկության ընկեր, որստեղ չի հիմա, Վրաստան էր գնացել, երկար ժամանակ իրար չային տեսե 7 տարի է տղան գտնվում էր Ռուսաստանի Դաշնությունում, լավ չունի, ուրիշ ընկեր չունի, ասում էիք սկզբում, որ ընկերուհի ուներ, ծանոտ աղջիկ ուներ, ում քերում ավան կապակցությամբ տխրել էր։ Ո՞վ էր այդ աղջիկը։ Կա ինչ-որ մեկը, որ իրա շրջապատի, վարած կյանքի մասին ինչ-որ տեղեկություն կունենա։ Այո, կա։ Խոսել եք, զրուցել եք, ինչ-որ բան պարզվել է։ Այսպես բաներ ասեք, մի քիչ պատկերացում կազմենք։ Ես հիմա ասեմ ինչ կա։ Ինչ վերաբերվում է անծանոթ աղջկան, անծանոթ աղջիկը իմ տղայի կինն էր։ Էդիտա Վարթանյանը, որի հետ իմ տղան ամուսնացած է եղել ընդամենը 3 ամիս, ոչ ավել։ Իսկ այդ 3 ամսվա ընթացքում Էդիտա Վարթանյանը իմ տղայի մոտ մնացել է 20-ից 25 օր, ոչ ավել։ Մնացած ժամանակը ինքը միշտ ցկտել է, որ մնա իր մայրական տանը։ Երբ որ ինքը գնաց ամսի 4-ին, տղայիս ծնունդի օրը 2018 թվականին արդեն հունվարի 4-ին, թողեց գնաց։ Անցավ մի քանի օր, մի 20 օր, իմ երեխան գնաց իր հետևից, բարիշելու, նորից, որ իրար հետ գան խոսելու, պայմանավորել, իր եղբայրը, Միսակ Վարդանյանը, իմ երեխային բռնեց իրանց տան մեջ ու լավ ծեծեց ձեր ուզած ձևով։ Այ հիմա նույն ձևի ոնց խփել են գլխին, այ հիմա նույն ձևի խփել էր այն ժամանակ գլխին, ձեռագիրը նկատել խփելու։ Խփելու ձեռագիր կա, որ նույն ձև էր։ Այո, նույն ձևի խփելա, էլի գլխին։ Տղաս ուզում էր գնար տեսներ իրանց, ցավակցություն հայտներ։ Իսկ ես ասացի տղա ջան, դու իրան չես ճանաչում, պետք չի որ գնար ցավակցել, առավել եւս որ իրանք ցավի մեջ են։ Փաստորեն ցավակցելու էր գնացել այն աղջկան, ում հետ նա 3 ամիս ապրել է։ Որպես ամուսին եւ քին։ Էդիտան եւ այս տղաները ինչ կապ ունեն իրար հետ ձեր տեղեկություններով։ Էդիտա Վարդանյանի տանը այս տղաները ռեմունդ են արել, իրանց հայրը ռեմունդ է արել։ Այդտեղից են ճանաչել իմ երեխան, այիանց միջոցով է ճանաչել սրանց։ Այդուհանդերձ ցույլ տվեք փորձել հասկանալ փոխկապակցվածությունը եւ ինչպես է ստացվում, որ ձեր որդու մահը որևէ կերպ երրորդ կամ չորրորդ անձանց կարող է որևէ կերպ օգտակար կամ վնասակար լինել։ Այդպիսի փոխկապակցվածություն չկա։ Բազմաթիվ անգամ Էդիտա Վարդանյանի եղբայրը Միսակը բազմաթիվ անգամ իմ երեխային մոր հետ միասին սպառնացել են, որ կսպանեն, կվառեն մեզին, կծեծեն։ Չէ, դա մի խնդիր է, բայց շահը այլ խնդիր։ Էդիտա Վարդանյանը քաչ տեղյակ էր, որ մենք շուտով այդ թղթի որոշմանն ենք սպասում, որ մենք բնակարանի գումար ենք ստանալու, որպես զոհված ազատամարտիկի ընտանիք։ Իրանք բավականին մեծ գումար ունեին, վարկային պատմություններ ունեին, որ պարտք էին։ Ու մեզանից շատ իրանք էին անհանգստանում, թե այդ գումարը մենք երբ պիտի ունենանք։ Տիկին Հասմիկ, նախաքննական մարմին այս մասին հայտնել եք։ Այո, հայտնել եմ։ Դուք վերջին անգամ հիշատակեցիք 2018 թվականի հունվարի 4-ը ձեր խոսքում, որ այս միջադեպը տեղի է ունեցել։ Դրանից հետո անցել է 11 ամիս, 12 ամիս, որ տեղի է ունեցել այս ամեն ինչը։ Այո, 11 ամիս իմ երեխան։ Մի րոպե կներեք։ Այդ ընթացքում նմանատիպ խնդիրներ Էդիտայի հարազատների կամ Էդիտայի հետ ունեցել է ինքը թե ոչ, սենց իրավիճակներ առաջացել են, վեճ, կռիվ, վիճաբանություն եղել է։ Հեռախոսային խոսակցություններ ա եղել, ասենք Էդիտա Վարդանյանը ցանկանում էր միտեղ գնար, իմ երեխային դադուր չէր գալիս, ասում էր դու իմ կինն ես, դու առանց իմ իրավունքը հարցնելու իրավունք չունես։ Այսինքն նրանք շարունակում էին առանձին ապրել, բայց շփվում էին։ Այո, շփում էին իրար հետ։ Հովիկենք, կներեք, մի րոպե կներեք, այդ Հովիկենք, Վիկտոր եւ Հովիկ ոնց ասեցա։ Իրանք ինչ կապ ունեին Էդիտայի հետ։ Էդիտա Վարդանյանի տանը իրանց papan ռեմունդա արել։ Լավ, արել է, բայց ինչ կապ ունեն իրանք։ Իրար հետ մոտիկ են եղել։ Իրանց տանը, շփումներում։ Իրան հետ մոտիկ են եղել, անգամ ունեն սայթեր։ Իրար հետ մոտիկ են հեռախոսային համարներ, իրար հետ մոտիկ են։ Մենք լսել ենք նաև տղաներից մեկին, ով համաձայնել է խոսել լրագրողի հետ։ Ինչ են նա պատմում, քիչ անց կներկայացնենք։ «2018 թվականի դեկտեմբերի 20-ի տեղի ունեցած դեպքերն այսօր երկրի թիվ 1 թոք շոուի ուշադրության կենտրոնում են։ Եթե մեզ նոր եք միացել, ծանոթացեք այսօրվա թեմային»։ 2018 թվականի դեկտեմբերի 19-ը վերջին օրն էր, երբ Հասմիկը տեսավ միակ զավակին՝ Սեդրակին ողջ ու առողջ։ Դեկտեմբերի 20-ին տեղի ունեցած դեպքից 8 օր անց Սեդրակը հեռացավ կյանքից։ Իմ երեխունիս նվեր են տվել մեռած, դիակն են վերել երեխուս տվել։ Տիկին Հասմիկը այսօր ոչ մի կերպ չի հաշտվում որդու մահվան հետ։ Նա պնդում է, որ տղային սպանել են։ Ինքը մի հատ էր, որ խլեցին տարան իմ ձեռից, ու հիմա արդարություն եմ պահանջում, պահանջում եմ արդարություն։ Հասմիկը երկրի թիվ 1 թոք շոուի տաղավար է եկել բարձրաձայնելու 25-ամյա միակ որդուն կորցնելու իր պնդմամբ իրական պատճառների մասին։ Իմ մինուճարը Կիսաբաց Լուսամուտներից ներս։ Իմ մինուճարը ասում է մեր այսօրվա գլխավոր հերոսուհին տիկին Հասմիկը, ով կորցրել է 25 տարեկան որդուն եւ այսօր այստեղ է իր կարծիքով ճշմարտությունը բարձրաձայնելու համար։ Տիկին Լամարա, բժշկական փաստաթղթերը ձեզ մոտ են, խնդրում եմ մեկնաբանել մահը ինչի արդյունքում է վրա հասել։ Ես մի հարց էի ուզում տալ փաստաթղթերը ծանոթանալուց հետո, երբ որ իրան տաքսիից հիչացրեցին տիկին Հասմիկ ջան, ինքը քայլելով է եկել։ Ոչ, ոտքը գետին չի դրել, հա։ Իսկ մեկ էլ մի հարց, երբ որ հիվանդը անգիտակից վիճակում էր, ինքը դուք հետը շփում ունեցել եք տանը, կոնտակտի չի գնացել երեխան, չէ։ Հիմա տեսեք ինչ եմ ասում։ Ուրեմն թղթերի հետ կապված այսպես է, ուրեմն բազմաթիվ կոտրվածքներ, գանգաթաղի, գանգոսկրի և գանգի հիմնի կոտրվածքներ, ծանր գլխուղեղի վնասվածքներով, բազմաթիվ արյունազեղումներով, որտեղ պատրվել են նույնիսկ փորոքներն են լցվել, այդ արյունահոսությունները սարսափելի իրավիճակ։ Հիմա տեսեք, եթե պարոն Եգանյան, ճիշտ է այն փաստը, որ երեխան 12 ժամ փաստորեն մնացել է այդ շինության մեջ, այստեղ եթե հասցնեին անհապաղ վիրահատեին 1 ժամվա ընթացքում, այսինքն ինչքան երկար մնա, այնքան կարմնահոսի, այսինքն կարելի էր եւ կյանքը փրկել։ Հա, այստեղ այս հարցն էլ շատ կարևոր է։ Եվ տեսեք, իրանք շատ ճիշտ են արել, որ անհապաղ կոմային վիճակի մեջ, այո, դա ուղիղ կյանքի ցուցում է եղել, գնացել են վիրահատության, ուղակի մաքրել, դա այդ ամեն ինչը վերացնել հնարավոր չի եղելու։ Բացի գլխից մարմնի այլ մասում վնասվածքներ եղել է։ Ոչ մի ուրիշ վնասված կրծքավանդակի վնասվածք չկա, որովայնի վնասվածք չկա, միայն գանգի վնասվածք։ Իսկ այդ կապտուկները, որոնք նկարների վրա ցույց են տալիս, դրանք արտաքին փափուկ հյուսվածքների կապտուկներ են ուղղակի, բայց ոչ մի ոսկրային եւ ներքին օրգանների վնասվածք չկա։ Հա, չէ։ Միայն գլխի հատվածում են դրանք։ Գլխի հատվածի բազմաթիվ սուբէպիդուրալ, սուբառախնոիդալ արյունազեղումներով չեք պատկերացնում։ Դա մի ինքնելով հնարավոր է։ Չէ, դա հնարավոր չի, դա տարբեր կողմերից պետք է հարվածները լինի։ Մի հարվածից չի կարա լինի։ Սիմոնյանը ճիշտ հարց ուղեց, բայց մնաց անպատասխան։ Դրանք են հանգեցրել մահվան։ Այո, մահվան պատճառը հանգեցրել են դրանք, այսինքն արյունազեղումները բերել են գլխուղեղի ֆունկցիայի դադարեցման և սրտի կանգի։ Տիկին Հասմիկ, այն պահից սկսած, որ ձեր որդուն տեղափոխել են հիվանդանոց, դուք եղել եք հիվանդանոցում իրա կողքը, երբ որ փորձագետը համապատասխան եզրակացյունատվե, ինքը եկել է հիվանդանոց, զննել է ձեր որդուն։ Փաստաթղթերում նշված է, պարոն Գալիկյան, ըստ փաստաթղթերի ուսումնասիրության այն կտվել եզրակացությունը, չի զննել։ Այ հենց այդ է խնդիրը, ես այդ եմ ուզում հասկանամ, ինչի չի զննել։ Այ այդ է խնդիրը, որովհետև նույն եզրակացության մեջ ասում է զննության ժամանակ կարող են իհայտ գալ նոր տվյալներ, որոնց մասին լրացուցիչ ներկայանալու դեպք, ներկայացվելու ֆիզիկապես։ Այստեղ մի կարևոր հանգամանք կա նաև։ Այմա դիակի դատաբժշկական փորձաքննությամբ դեռ չի եկել վերջնական դատավորոշման եզրակացությունը։ Դա մասին եմ խոսում ես։ Դա վերջնականը չի դեռ։ Դրանից հետո կարող է եւս կրկին նշանակել։ Չէ, իրանք չեն եկել ոչ ոք։ Չէ, այդ կպարզվի, բայց այստեղ մի կարևոր հանգամանք կա, հիմա որ դատաբժշկական եզրակացությունը կստացվի, դիակի դատաբժշկական, այնտեղից կպարզվի նաև, դուք որ այստեղ նշում եք, չէ, պարտադիր ծեծել են, այնտեղ ձեզ ասում են կամ նախաքննական մարմին հայտնել են, որ վայր է անկել, այդտեղ կպատասխանվի նաև այդ հարցին, այդ վնասվածքները իրանց համակցության մեջ կամ առանձին վայր ընկնելու հետևանքով կարող էին պատճառվել, թե բուտ գործիքով կամ ինչ-որ այլ առարկայով հարվածելու հետևանքով։ Սրանք կարևոր հարցեր են, որ մինչև դուք չիմանաք, չեք կարող։ Երեխան նաև անամնեզում ունեցել է էպիլեպսիա։ Հիմա տեսեք, էպիլեպսիայով երեխան, որ արդեն ունի անամնեզում էպիլեպսիա, մենք ունենք արդեն գլխուղեղի ախտահարում, հասկանում եք, այսինքն այդ նույն հարվածի ուժգնությունը կարող ավելի թույլ լինի, բայց վնասվածքը շատ լինի։ Հասկանում եմ ես, բայց Այ իսկ էպիլեպսիան ընդամենը ես կարա մտածեմ ընդամենը էսպայն մի բան որ մարդը կարա էպիլեպսիկ նոպա ունենա գլորվի ինգնի իմ երեխայի մոտ եղել կարող է եւ հարվածվի էպիլեպսիայից համաձայն եմ կարող է եւ վնասված կստանա էպիլեպսիայից բայց արկային բռունցքային ես չգիտեմ Հատվածներում էլ կարա վնասվածներ առանց։ Այո, այո, բայց մենք կրծքավանդակում չունենք վնասված եւ ներքին օրգաններում չունենք։ Սրանք բժշկական փորձակնության հարցեր են, կներեք հարգելները, սրանք հարցեր են նաեւ տիկին Հասմիկ, որ նախաքննության ընթացքում կպարզվեն։ Եկեք հələ մեղքը այդ մասով ոչ մեկի վրա մի բարթեք, որ երկուսն են եղել, մեկն է եղել կամ երրորդն է եղել։ Սրանք հարցեր են, մենք չխանգարենք այդ մարդկանց, թող աշխատեն, եւ դատաբժիշկը, եւ նախաքննական մարմինը, եւ ոստիկանությունը, հանգամանքները ամբողջը կպարզվի։ Ես հասկանում եմ, որ այդ ամեն ինչը կպարզվի։ Իմ երեխայի մոտ եղել է էպիլեպսիա վերջինը 5 տարեկանում։ Մենք անմեջ բուժվել ենք, անմեջ։ Էպիլեպսիան չի բուժվում, տիկին Հասմիկ։ Էպիլեպսիան բուժվում է, իրա բժիշկը Հասմիկ, ոչ մի անգամ նոպա չի եղել։ Իրա բուժող բժիշկը։ Դուք ուղղակի լավ խնամել եք, հետևողական դեղորայքային բուժումը արել եք ու չի եղել, բայց չէր էլ կարա լինել։ Այո, դե բանակ չգնալու պատճառն էլ է, չէ՞։ Չէր էլ կարող ներկա գտնվողներ։ Միանշանակ է, որ մենք պետք է մինչ օրս էլ փաստենք, որ այն բոլոր արագարձագանքման աշխատանքները, որոնք պետք է արվեն իրավապահ մարմինների կողմից, մեզ մոտ ոչ միայն կաղում, այլ հիմնականում իսպառ բացակայում են։ Եվ այս ոլորտում ունենալով այսպիսի իրավիճակ, մենք առնվազն պարտավոր ենք բոլորովին համաձայն չեմ ձեր հետ, գիտեք, ես գիտեի, որ անպատճառ մեր մասնագետները պետք է անդրադարձ կատարեին այս խոսքին, որովհետև այն անբավարար մակարդակը, որը մեզանում դեռևս բավարար է համարվում։ Ներքին համոզմունք այնքան վատ պրոցես է, մինչև այդ ձևավորվում է։ Մարդիկ մտածում են, որ ոչ մեկ ոչինչ չի անում։ Բայց իրականում տուժողների այս պահին ընդհանրապես իրականում որևէ առնչություն չունեն այն իրավիճակի հետ, որը մեզ մոտ կատարվում է։ Հարգելի փորձագետներ, եկեք այնուամենայնիվ կենտրոնանանք։ Ինչքան ժամանակ է անցել ու ինչքան դանդաղ ենք մենք աշխատում։ Այսպիսի դեպքերում այսքան ժամանակ չպետք է անցնի։ Սկսած դատաբժշկական փորձականության արագությամբ եւ ընդհանրապես բռնի մահվան հետ կապված ընդհանուր ընթացակարգային խնդիրներով եւ սա ամենահետն է, որ Հայաստանին տարբեր երկրների Նարեջ ասնե բրնի մահով քրեական գործ չկա հարուցված, գործ հարուցված անդամեն անձին վտանգի մեջ թողնելու հատկանիշներով։ Եվ մինչ այսօր ամենայն դեպս են բացառիկ դեպքերն, դուք գիտեք, որ ես ինքս էլ միշտ դժգոհություն եմ հայտնում, բայց սա այն բացառիկ դեպքն է, որ տվյալ պարագայում վարույթն իրականացնող մարմինը պատշաճ կատարել իր վրա դրված բոլոր պարտականությունները։ Ես ուզում եմ ձեզ վերջապես ներկայացնել մի հեռախոսազանգ եւս Մեր խմբագրության անդամները զրուցել են ձեր տված տվյալներով Վիկտոր Հարությունյանի հետ, ով դուք պնդում եք, որ այն տղաներից մեկն է, ով բերել է Սեդրակին այդ վիճակում տուն։ Դուք ընկերն եք եղել Սեդրակի։ Այո, դուք ընկերուց եք եղել։ Կարող է ակումբից դուրս բացելուց աստիճանները վրից ընկել է։ Բարձր էր աստիճանները։ Նորմալ։ Ոչ բաց է, ոչ չար է։ Մականատես եք եղել։ Այո։ Ոնց է տեղի ունեցել։ Բրած է չարցել է, էլ է, ոնց է ծորկզ է, տենց ընգյաց։ Կետին է բանել է, կապել է։ Բրանու ընգները մեկ եղան, չարցել ինձ իրան պարեն։ Ժամը քանիսին այդ դեպքը տեղի ունեցել։ Որսի շկացին չեմ լիսն։ Հետարել եմ ընգերացեցումը։ Իսկ ինչի հիվանդանոց մի անգամից չեք տարել։ Ես ինձ տարան գատին գավավոստիկան բանանի դրամված։ Հավեր կասը ասին մի քիչ գլավանան Բաղը կետած ունեն, որ իմանակ տենց բան է ունելու, յանքամից իվազանս կտանին։ Իսկ այդ գիշերային ակումբում տեսա խցիկներ չեն եղել, չեն վիկսել ընկնելու պահը։ Կամ տեսինը, համնեսինը, դատական բժիշկներ տեսել է, որ ընկնելու ծայել է։ Այո, ասեց խապել եք բան, բայց պես բան չկարել է, վիճակում տեսել է, իմացել է, որ խապել են։ Սեդրակին երբանից եք ճանաչել։ Այդ բանն ինել է, երկու ամիս առաջ։ Երևի թե այս զանգը պետք է առանց մեկնաբանության թողնել և պարզապես հասկանալ, թե յուրաքանչյուր պատասխանի հիմքում այս տղայի ինչ է ընկած։ Ձեզ համբերություն տիկին Հասմիկ, ես հուսով եմ, որ այն ամենը ինչի համար դուք բարձրաձայնեցիք այսօր այս տաղավարում ձեր վիշտը, կլինի գոնե մխիթարանք։ Այսպիսին էր կյանքը Կիսաբաց Լուսամուտներից ներս, այսօր առողջ ու երշանիկ եղեք, կհանդիպենք ցտեսություն։